խորհրդարանական կառավարման երկրում են ապրում, արդյոք խորհրդարանը վիրավորված չէ, որ թարգուն աշխատավարձեր են բարձրացվել կառավարությունում, արդյոք ըստ ձեզ պետք է այդ հարցը քննարկման թեմա դառնար խորհրդարանում եւ արդյոք պատրաստվում է ինքնային խմբակցությունը բացատրություն պահանջել կառավարությունից, թե ինչ է տեղի ունեցել։ Ես քիչ առաջ ասացի, որ մանրամասներին ծանոթ չեմ, դեռ գործադիրի հետ մենք չենք քննարկել այս հարցը, առաջիկայում կքննարկենք, առաջիկայում գործադիրի հետ կքննարկենք, թե ինչ է տեղի ունեցել ինչ համակներում եւ ինչու գաղտնի։ Իսկ ինչ վերաբերում է, այո, մասնավորապես այդ հատվածը ձեր շատ։ Իսկ ինչ վերաբերում է առհասարակ աշխատավարձերի բարձրացման պետական կառավարման համակարգում, ես առիթ ունեցել եմ ասելու, որ իմ կարծիքով պետական կառավարման համակարգում պաշտոնյաները այո պետք է ստանան բարձր աշխատանք, բայց դա պետք է հասարակության թաքուն որոշումներով։ Ես դրա համար դες տեղեկացրեցի, որ առաջիկայում հասկանալով եւ գործադիրի հետ քննարկելով այս հարցերը, լրացի դες կտեղեկացնեմ։ Որ մեթե խոսքը աշխատավարձի մասին է, թե չէ, ցավոք մենք ազգային ժողովում պետք է քննարկվեր գործակից բարձրացնեին, որպեսզի ըստ այդու բարձրանան ձեր աշխատավարձերը։ Այս պահին պատրաստ չեմ պատասխանել այս հարցին, գործադիրի հետ քննարկել։ Դա Թոմասյանի կանքի։